Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Հատկապես երեկոյան ժամերին տուն հասնելը լուրջ խնդիր է դառնում։ Քաղաքացիները դժգոհ են արտակարգ պայմաններում հանրային տրանսպորտի աշխատանքից։ Ո՞վ է Արսեն Թորոսյանը, այն որ փոսի համար կռիվ էր անում։ Համավարակի պայմաններում Արարատի մարզում շարունակվում են ճոխ պարգևավճարների տրամադրումը։ Ռոբերտ Քոչարյանի գործով հրավիրված են որպես վկա, Կիմբալայանը իրավունքի հետ հակագծեր է բացում։ Թատրոնի նախկին տնօրենը ինքնամեկուսացվել է։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Արտակարգ դրության պայմաններում հանրային տրանսպորտի աշխատանքի վերսկսման, տրանսպորտից օգտվելու նոր կանոնների, անվտանգության միջոցառումների իրականացման և դրա արդյունավետության շուրջ իրավունք թիվին հարցումներ իրականացրել քաղաքացիների շրջանում։ Հարցվողների զգալի մասը գոհ էր հանրային տրանսպորտի աշխատանքներից, մի մասն էլ դժգոհում էր, որ հատկապես երեկոյան ժամերին տուն հասնելը լուրջ խնդիր է դառնում, ինչն էլ պատճառ է հանդիսանում դիմելու տաքսիների ծառայությանը։ Երեկոյան ժամերին շատ ենք սպասում, նույնիսկ երբեմն չի էլ լինում։ Ասենք պիտի շատ դատարկ նստած ազատ լինի, գոնե ժամերի առումով մի փոքր ավելի արագ աշխատեին, ասենք իրանց ինտերվալը 15 րոպե, մի փոքր ավելի շուտ-շուտ աշխատեին, ընդամենը դա։ Իսկ տրանսպորտներում ախտահանվում են, տրանսպորտները դուք տեսել եք, կանգնած մարդիկ լինում են, ախտահանվում են։ Ես ինքս ախտահանվում եմ։ Տարբերվում ա նախկին տրանսպորտների մաքրությունից։ Հա, այո, տարբերվում ա։ Եթե մի տրանսպորտի մեջ օրեկան 1000 հոգի, ինչ մաքրություն, ես կասկածում եմ մաքրության վերաբերյալ, որովհետև ես ինքս չեմ էլ տեսնում, ախտահանվում ա, չի ախտահանվում, բայց դա հիմա նորմալ ա, ոնց ենք միշտ արել։ Գնում ես տուն, ինքդ լվացվում ես, ինքդ քո հիգենան պահում ես, էդ ա, վերջ։ Աշխատանք ամեն օր ա դառնում։ Դե բողոքներին մենք չենք նայում, մենք տեսնում ենք, եթե իրավախ հաղթումը տեղի ունեցել, համապատասխան միջոցները ձեռնարկում են։ Ըստ պարետի որոշման համաձայն։ Տրանսպորտի շատ եք սպասում։ 15 րոպե։ Ո՞նց են աշխատում, աշխատանքը։ Միջին։ Իսկ մաքրության առումով նկատելի ա։ Ոչինչ, միջին է դին։ Իրավունք.com-ը քաղաքական հոգեբան Միրդատ Մանդասյանին հարցեր է ուղղել օրեր առաջ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի հայտարարությունների մասին կապված Վրաստանի իշխանություններին, ինչպես նաև Լանզարոտեի հայտնի կոնվենցիայի դեպրոսներում սեռական կրթության առարկան դասավանդելու մեթոդիկայի խնդիրների մասին։ Հոգեբանի դիտարկմամբ Արսեն Թորոսյանը հերթական անպատասխանատու հայտարարությունն է իրեն թույլ տվել, համոզված լինելով, որ այդ ամենն անհետևանք կմնա։ Իսկ ահա Լանզարոտեի կոնվենցիայի և սեռական կրթությունը դեպրոսներում իրականացնելու վերաբերյալ Միրդատ Մանդասյանը նշեց, որ եթե հայ ազգը նորմալ է համարում, որ 4-6 տարեկան երեխան պետք է իմանա անցանկալի հղիության, հոմոսեքսուալիզմի, սեփական մարմնից հաճույք ստանալու մասին, ապա դրանով ամեն ինչ ասված է։ Մասները դիտեք տեսանյութում։ Ես հաստատ ասեմ, որ դրա մասի մանրամասը գրված է Եվրոպական առողջապահության միջազգային կազմակերպության եւ այլ կայքերում, ովքեր պիտի դասավանդեն եւ գրված է ինչ պիտի դասավանդեն։ Ու եթե հիմա մենք կախվելու են կոնվենցիայից, հենց կոնվենցիայի բուն նախադասություններից ու ասենք, ընդեմ սիմվոլիշ գրած է դասավանդում, ոչ, առողջապահական հանրային կազմակերպության կայքում բաց դրված է, բոլորը կարող են տեսնել, ինչ պիտի դասավանդվի 0-4 տարեկան երեխաների համար, ու ոչ մեկ թող չասի, որ դա այդպես չի լինելու, որտեղ կոնվենցիան իրանցն է, իրանք այդ կոնվենցիան ընդունել են, դա պարտադիր սարքելու համար։ 4-6 տարեկանի դեպքում 6-11-ի եւ այլ, հա, ու եթե նորմալ է համարում այս ազգը, որ 0-4 տարեկանի դեպքում մենք արդեն արդյոք նորմալ է համարում վիրուսյան մասին 4-6-ի ժամանակ հոմոսեքսուալիզմի, լեսբիանների եւ այլ բաների մասին, սեփական մարմնից հաճույք ստանալու 4-6 տարեկանի մասին եմ խոսում, եթե եկել եք իրաց արագիննա բերել,
Իսկ ինչ որ ընդվզումներ տեղի կունենան, այսինքն այն մարդիկ, ովքեր համամիտ չեն, ովքեր այսպես ասած սխալ են համարում։ Ես կարող եմ մասին խոսել, ես կարող եմ խոսել իմ ընկերների մասին, օրինակ, ովքեր որ ընդվզում են հիմա, հա, բայց ես չեմ իմանում, կարող է պատահի ասել, չգիտեմ, հա, այսօրվա Սունիկցին ուզում է որ իրան դատարկած հավանել։ Եվ կարող է այսօրվա Զանգեզուրցին էլ առաջվա հասիկովը չի իրան դուր է գալիս որ իր երեխային դատարկած հավանել։ Ես չգիտեմ, ես չեմ ասում այդպես, հա, բայց ես չգիտեմ, կամ այսօրվա Գյումրեցին շատ ուզում է որ իր երեխան հասկացած փոքր տարիքից գենդեր բենդեր բանից բաներից կուրսի լինի։ Եթե ուզում է, ուրեմն լավ են արել, հա, ես չեմ ուզում, ես կընդվզեմ մենակ կամ իմ ընկերների հետ, հա, այսպես ասեմ։ Բայց եթե ուզում այն ժողովուրդը, որպես այդ դասավանդումը լինի, անպայման պիտի լինի։ Եվ փրփուրը բերանի սորոսական դեպուտատների, հասկացա, ելույթները, իրավական ինչ-որ սենց նախադասություններ եւ այլ կրճելով ու բերելով ցույց տալով, ես մի անգամ չի, որ ասել եմ, կամայական հարթակում պատրաստել բանավիճել, հասկացա, այդ դարանը եւ այլ Մարիամ եւ այլ դեպուտատների հետ, ովքեր ազգային ժողովից սրտապրշտիկ սենց ելույթներին ունենում, ուր էիք դուք, երբ որ նու պարաշենում այնտեղ էի, եւ նույնպես հասկացա մասնակցությունը եւ գործընթացը։ Եվ քաջարանի գործընթացներին կապված մանկապղության հետ եւ ընդեղ եւ ընդեղ եւ ընդեղ։ Ու Սորոսից էլ ֆինանսավորում չէի ստանում, այլ ընդեղ էի որպես քաղաքացի, որպես հոգեբան, որ դեմ այդ ամենի։ Համավարակի պայմաններում Արարատի մարզում շարունակվում են տյող պարգևավճարների տրամադրումը։ Մասնավորապես Արարատի մարզի մեր աղբյուրների փոխանցման կոկորտիլոսասեր մարզպետ Գարիկ Սարգսյանը 10 օր առաջ պարգևավճարներ է բաժանել աշխատավարձներին 30% չափով, բայց այստեղ էլ պարզվում է, որ ոչ բոլորն են օգտվել պարգևավճարներից, միայն իր թիմակիցներին է բաժին հասել։ Մասնավորապես պարգևավճարից օգտվել են մարզպետի կրկին փորձի տարբերակով ընտրված մրաքրոջ հարսը Լիլիթ Միրզախանյանը եւ փոխմարզպետները։ Իրավունք թերթը գրում է. Սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի շուրջ տևական ժամանակ է, ինչ փորձում ենք զրուցել Սահմանադրական դատարանի նախկին դատավոր Կիմ Բալայանի հետ, ով համառորեն լռում է, ասելով, որ ժամանակը չէ։ Նույն բանն ասաց նաև իրավունքի հետ հերթական զրույցում. Ժամանակը կգա, կխոսեմ, հիմա դեռ ժամանակը չէ։ Երբ է վերջո այդ ժամանակը գալու, պարոն Բալայան։ Ես հրավիրված եմ Ռոբերտ Քոչարյանի գործով որպես ՎԿ։ Միջև հարցականությունը չլինի, այդ թեմայով չեմ խոսելու։ Այսինքն դա է ձեր լռության պատճառը։ Այո։ Բայց դե ի՞նչ կապ ունի Սահմանադրական դատարանի մասին ձեր պատասխանը։ Շատ մեծ կապ ունի, ես գտնում եմ, որ սերտ կապ ունի, այսքանը։ Նյութն ամբողջությամբ կարդացեք իրավունքի այսօրվա տպագիր համարում։ Կորոնավիրուսի հետևանքով աշխարհի տարբեր անկյուններում հարկադրված ամիսներ շարունակ մնալուց հետո վերջին օրերին հայաստանյան դեսպանությունների միջոցով որոշ հայերի հաջողվում է Հայաստան վերադառնալ հատուկ չվերթով։ Սակայն ըստ ՀՀ Պարետի վերջին հրամանի արդեն Հայաստան ժամանողները ոչ թե պետք է մեկուսացվեն քաղաքից դուրս գտնվող հյուրանոցներում, այլ իրենց բնակարաններում։ Նման իրավիճակում է հայտնվել նաև Խորեոգրաֆիայի թատրոնի նախկին տնօրեն Գարնե Կարապետյանը։ Իրավունքի հետ հեռախոսազրույցում Տիկին Կարապետյանը պատմեց, թե ինչպես է վերջո ամիսներ անց նրան հաջողվել ԱՄՆ-ից վերադառնալ Հայաստան, որի արդյունքում միջև հունիսի 3-ը կմնա ինքնամեկուսացման ռեժիմում։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։